2021 թվականի հունվար-սեպտեմբերին Հայաստանը այցելել 609,775 զբոսաշրջիկ։ Սա 285,714-ով կամ 88.2%-ով ավելի է 2020-ի համադրելի ժամանակահատվածի ցուցանիշից։ Հիմնականում պայմանավորված նախորդ տարի կորոնավիրուսի պատճառով կիրառված սահմանափակումներով։ 2019-ի 9 ամիսներին Հայաստանը ժամանել 1,459,152 զբոսաշրջիկ։ Այսինքն ըստ էության 2021-ի 9 ամսում հնարավոր է եղել 41.8%-ով վերականգնել 2019-ի ցուցանիշը։ Ընդհանուր կառուցվածքում Հայաստան այցելած զբոսաշրջիկների 39%-ը Ռուսաստանի քաղաքացիներն են, 20.6%-ը Սփյուռքի ժամանած մեր հայրենակիցները, 11.3%-ը Իրանից են ժամանել, 6.8%-ը Վրաստանից, 4%-ը ԱՄՆ-ից, 2.6%-ը Ուկրաինայից, 2.5%-ը Հնդկաստանից, 1.7%-ը Ֆրանսիայից, 1.3%-ը Գերմանիայից, 1%-ը Նիդերլանդներից։ Այլ երկրների տեսակարար կշիռը համեմատաբար փոքր է, և 32-ից ավելի երկրների ընդհանուր ցուցանիշը կազմում է 9.2%։ Սա վերականգնման գործընթացի որոշակի արթնանալու նշաններ են։ Սա դեռ չենք կարող ասենք, որ այսպես վերականգնման կայուն գործընթաց ունենք, բայց թվերը իհարկե առնվազն հուսադրող են։ Ռուսաստանից Հայաստան ժամանած զբոսաշրջիկները լուրերի հետ զրույցում հայտնեցին, թե ինչու են նախընտրել հենց մեր երկիրը։ Սա շատ գունավոր երկիր է։ Ես շատ եմ ուզում ճանաչել մարդկանց, զգալ մշակույթը, եւ դրա համար մենք ընտրեցինք այս երկիրը։ Մաչելի տոմսեր կային, առանց վարանելու վերցրեցի եւ չփոշմանեցի, շատ սիրեցի ձեր երկիրը։ Գնացինք տաճարներ, տոպանուղի շատ հավանեցինք, վաղը գնում ենք Սևանալիջ։ Ինձ շատ են դուր գալիս մարդիկ, մթնոլորտը, բնությունը, հիանալի է, հրաշալի հանգիստ է, արդեն երկրորդ անգամ այստեղ։ Մասնագետների գնահատմամբ առկա ցուցանիշները նախորդ տարվա ճգնաժամային վիճակի համեմատ դրական են, սակայն կորոնավիրուսը որոշակիորեն խանգարում է ավելի լավ ցուցանիշներ ունենալու։ Հիմնական գերակշռան Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների այցը, Իրանի Իսլամական Հանրապետության, այսինքն այն հանրապետությունները, որոնց հետ այդպես խիստ սահմանափակումներ սահմանային հսկողության չի կիրառվել։ Միևնույն ժամանակ Հայաստան այցելած զբոսաշրջիկների մեծ մասը տղամարդիկ են եղել՝ 59.3%, կանայք կազմել են այցելուների 40.7%-ը, իսկ տարիքային առումով մեծամասնություն են կազմում 36-ից 63 տարեկանները, նրանց թիվը 306,550-ը կամ ընդհանուր զբոսաշրջիկների 50.3%-ը։ Ի տարբերություն ներգնած զբոսաշրջության ցուցանիշի, որ կորոնավիրուսի հասցրած վնասից հետո բավականաչափ աճել է, Հայաստանից մեկնածների թվի աճը մեծ չէ։ Այս տարվա 9 ամսում Հայաստանից որպես զբոսաշրջիկ այլ երկիր են գնացել 290,036 մարդ, ինչը 5,090-ով կամ 1.8%-ով է ավելի 2020-ի համադրելի ցուցանիշից, սակայն 1,022,246-ով կամ շուրջ 70%-ով պակաս է 2019-ի ցուցանիշից։ Արտագնաթուրիզմի հետ կապված, քանի որ ինչպես նշեցի, դեռևս բազմաթիվ երկրներ սահմանափակումներ կիրառում են, նաև թույլտվության այդ տրամադրումը դեսպանատների կողմից ժամանակապես դադարեցված է, եւ այս պահին, ասենք, բացառությամբ գործողման հետ կապված, ասենք, շտապ ինչ-որ դեպքերի տուրիստական, այսպես ասած, զբոսաշրջային հանգիստ կազմակերպելը այդ երկրներում բավական խնդրարույց է։ Զգալի իր ազդեցությունը թվերի վրա ունենում է Վրաստան այցելությունների էական նվազումը, ես կասեի համարյա դեպի Վրաստան այս ժամանակահատվածում ամենայն դեպս չկա, շատ քիչ է։ Համադրելով արկա տվյալները, կարող ենք ասել, որ այս տարի ինչ-որ չափով հաջողվել է վերականգնել ներգնած զբոսաշրջությունը, սակայն արտագնաց զբոսաշրջության արկա տվյալները ցույց են տալիս, որ մեր քաղաքացիները սկսել են անհամեմատ ավելի քիչ այցելել արտերկիր հանգստի։ Նիկոլայ Ավետիսյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։